Կարմիր դուռ, դեղին դուռ կամ ուղղակի մտքի դռներ։ Խաղի անունն է, որ նորից սկսել է տարածվել, որովհետև շատ վատ հետևանքներ ունի։ Ոնց են խաղում։ Խաղացողներից մեկը պառկում է, մյուսը ձեռքերով սկսում է քունքը տրորել, միաժամանակ ասելով կարմիր դուռ, դեղին դուռ, ցանկացած ուրիշ տուն։ Շարունակում է կրկնել, մինչև առաջին խաղացողը հիպնոզի է ենթարկվում ու սկսում պատկերացնել միջանցք ու մի քանի դուռ։ Ընտրում է դռներից մեկը, մտնում ներս ու նկարագրում, թե ինչ է տեսել։ Դռների հետևում մեր ենթագիտակցությունն է։ Խաղացողները տեսնում են իրենց ամենամեծ վախերը։ Որոշ դեպքերում լավ հիշողություններ, ոմանք տեսնում են իրենց կամ ինչ-որ երևույթ, որ իրենց տեսքով է ներկայանում։ Կարմիր ու դեղին դռներից բացի կա նաև սև դուռ, որը ոչ մի դեպքում չի կարելի բացել։ Ներսում հայելիներ են դրված, որոնցից ոչ մեկի մեջ արտացոլանքը չի շարժվում։ Եթե տեսնեք կոստյումով տղամարդ կամ սև շորերով կին, պիտի հնարավորինս արագ արտանաք, որովհետև վտանգավոր են։ Սա իհարկե ընդամենը երևակայության արդյունք է, առաջարկում եմ չփորձել, չխաղալ, չհավատալ ու ընդհանրապես երեխեքին համացանցից հեռու պահել, հատկապես եթե չեն գտնվում մեծ հսկողության տակ։ Բայ։